Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 17. Հաստ, բարակ. Առաջադրանք 1. Հետևելով օրինակին գունավորիր քառակուսիները։ Այս դեպքում ևս պետք է նայենք նկարված պատկերների գույներին և ներկենք այդ գույներով նկարված քառակուսիները։ Կարմիր մատիտը հաստ է կապույտից, կապույտ մատիտը բարակ է կարմիրից։ Նույն ձևով կարող ենք համեմատել նաև թելերի կծիկները և շրջանակները։ Առաջադրանք 2. Գրքերը միացրու բարակից հաստ, իսկ կողակները հաստից բարակ հերթականությամբ։ Սա ինքնուրույն կարողանաք անել։ Առաջադրանք 3. Շարունակիր այնպես, որ օգտագործես ամենաշատ քանակով խաղաքարեր։ Պետք է մատիտով գծեք, թե որ խաղաքարից հետո որը կդնեիք։ Առաջադրանք 4. Փորձիր կռահել, թե ինչ են ցույց տալիս կետերն առաջին նկարում, և նույն ձևով լրացրու երկրորդի շրջանակները։ Առաջին նկարում կետերի քանակները կապույտ և կանաչ շրջանակներում ցույց են տալիս, թե քանի մատիտ է պատկերված։ Իսկ կարմիր շրջանակում նկարված կետերի քանակը ցույց է տալիս, թե երկու շրջանակներում միասին քանի մատիտ է նկարված։ Նույն ձևով կարող եք հաշվել և ավելացնել կետերը երկրորդ նկարում կանաչ և կապույտ հաշվեձողիկների համար։ Առաջադրանք 5. Ցույց տուր ծաղիկին հասնելու այն ճանապարհը, որով անցնելու դեպքում թիթեռնիկը կունենա ավելի շատ աստղիկներ։ Իսկ առաջադրանք 5-ն առաջարկում է շարունակել մասնիկները գրել։ Մեկ անգամ ևս հիշեցնեմ, գործում է անհատական պարապմունքների խմբակ, որին գրանցվելու համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով։ Մասնագետը պարապում է հայոց լեզու և ռուսաց լեզու։ Եթե դուք էլ ունեք նմանօրինակ հայտարարություններ կամ ունեք գովազդի առաջարկ, ապա կարող եք գրել մեկնաբանություններում։